Pare Luis, pare Luis. Pare Luis Çoğurcan. Pare Luis Simsi Değilir. Բոլորս հավաքվեցինք առավոտյան մեր ջերմագին աղոտները առաստված առաքելու, շնորհակալություն հայտնելու Աստծուն իր Սուրբ խաչի զորության համար, շնորհակալություն հայտնելու Աստծուն, որ արհամարեց չարչարանքը, ամոթը և մեզ դուրս բերեց մահվան լծից և ազատագրություն բերեց մեզ, հաշտություն բերեց մեզ, որի համար փառավորում ենք մեր Տեր Աստծուն իր բոլոր բարությունների համար։ Շատ լավ, հայր մերով սկսենք ժողովուրդ ջան։ Օրհնյալներ մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկես ձեռք քայլություն քո, Եղիցի կանք քո, որպես երկինքս և երկրի, սաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թող մերոց պարտապանած, և մի տանիրս մեզ իմ այլ պրկյած մեզ իչարեն զիքո է արքայություն և զորություն և պարգ կաղթյանս ամմեն։ Եվ եվս խաղաղությանս դեր աղաջ ես ու կնգալկեցո է ողոր միամ, որնություն և պարգ, հոր և որդվո է ոգվին սրպով, որ դիր տիրոչը հոգիմ, պիտի օրնեմ տիրոչ դիմ կյանքում, Սաղմոս պիտի երկեմ իմ Աստծուն, քանի կամ, հույս մի դրեք իշխանների, մարդկանց որդիների վրա, որովհետև նրանցից փրկություն չկա, և դուրս կա նրանց հոգին, նրանք կրկին հող կդառնան և նույն օրը նրանց բոլոր մտածումները կան հետանան, Երանի նրանում օգնականը Հակոբի Տեր Աստվածն է և ում հույսը Տեր Աստծու վրա է, նա որ ստեղծեց երկինքն ու երկիրը ծովն ու դրանց մեջ եղած ամեն ինչ, նա որ հավիտյան պահպանում է ճշմարտությունը և զրկյալներին արդարություն շնորհում, Տերը հաց է տալիս քաղցածներին և արձակում բանտարկյալներին, Տերը բացում է կույրերի աչքերը, Տերը ոտքի է կանգնեցնում գլորվածներին, սիրում է Տերն արդարներին, Տերը պահպանում է պանդուխներին, Տերն ընդունում է որբերին և այրիներին և կործանում ճանապարհներն ամբարիշներին, Հավետ պիտի թագավորի Տերը, քո Աստվածը Սիոն ծերունդի ծերունդ, Փառքոր և որդվո է ոգվում սրպով, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Առավոտյան ժամերգության ժամանակ փառք ի բարձունս, փառք բարձուկներում երկն ենք երկում։ Փառք ի բարձունս Աստուծու և երկիր խաղաղություն ի մարդի, աջություն և որդություն, կեզ ի պարձոն սորնյան ես Տեր Աստված մեր, օրնեմ կսկես և գովեմ կսկես, խո։
ard în calța aceană smer, surpă dvor năstii sunt aci pe ori vor mi-ați mers. Zi, dumiai-n sur, dumiai-n parți ales, dumiai-n termen Iisus Hristos. Del e vochițul buri pars, astăvați în hora մեր անձերին սպասվող բոլոր վտանգներից,
սիրելիներ, Սուրբ Խաչի զորությամբ այս առավոտն էլ դիմավորեցինք, այսօրն էլ ապրենք սխրանքի, մեր ներքին մարդու ուժեղացման, մեր բոլոր տեսակի սխալները ճանաչելու, դրանցից հետ կանգնելու, մեր մտածելակերպը փոխելու, շատ կարևոր եւ աստվածահաճոյ կյանքով ապրելու։ Հայր մերով ավարտենք։ Օրհնյալ Հայր Սուրբ Աստված ճշմարիտ, մաքրիր իմ միտքը, օրհնյալ Որդիդ Սուրբ Աստված ճշմարիտ, մաքրիր իմ մարմինը, օրհնյալ Հոգիդ Սուրբ Աստված ճշմարիտ, մաքրիր իմ հոգին։ Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի անունքո, Եկեղեցի արքայություն քո, Եղիցի կանք քո, որպես հերքինս եւ երկրի, ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ մարդիս մեր, որպես եւ մեր թող մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս, ամեն։ Խաղաղուրբաթ բոլորիդ, Աստված պահապան, լավ կացեք։